ոստիկանների գործողությունների մասին ինչ պիտի ասենք, նախ դա ոստիկանների գործողություն չի, ոստիկանները հասարակական կարգը պահելու առաքելություն ունեն, Վերնախավը ավելի շատ սպահում է իրեն, կարծեք թե սուլթանի հպատակ ղզալբաշներ լինեն, ամբողջ Վերնախավը, ոստիկանության, բոլոր ծառայությունների պետերը, դա իրենց վարքագիծն է. Իսկ կատարողները ընդամենը հրոսակներով հարձակվում են հատկապես երթերցրելու ժամանակ մարդկանց վրա, խոշտանգում, բռնության ենթարկում, վաղուց գերազանցել են այսպես կոչված նախկինների ժամանակները, երբ մարդ էին ծեծում, հիմա ուղղակի բարեր չկա նկարագրելու, ուղղակի ափսոսում եմ, որ դա կատարում է մեր հայրենիքում։ Այսօր փաստաբաններից մեկը նաև գրառում էր առել և նշել, որ ինչ կալանքի տակ, տնային կալանքի տակ գտնվող իր պաշտպանյանին ոստիկանները չեն ներկայացնում բժշկական հաստատություն, պատճառաբանելով, որ ծանրաբեռնված են միտինգներով պայմանավորված։ Դե դա հենց խոսում է նրա մասին, որ երկրում ոստիկանությունը ուղղակիորեն մասնակցում է քաղաքական գործընթացներին։ Ոստիկանությունը ոչ թե կատարում է իր առաքելությունը, այլ կատարում է օրվա իշխանության պատվերները։ Ոստիկանությունը այսօր ծառայում է մեկ անձի, սպասարկում է վարչապետի շահերը կամ նրա ընտանիքի շահերը։ Եվ հենց ձեր նշած օրինակը, դա փաստ է, որ ոստիկանությունը չի ծառայում հասարակությանը, իրենք վաղուց դուրս են։ Մեր երկրում արդեն հատկապես վերջին տարիներին, իսկ վերջին շրջանում ընդհանրապես ընդգծված, ոստիկանության մի շարք ստորաբաժաններ պարզապես դրանք բորենիների խմբեր են դարձել, իսկ մի շարք ստորաբաժաններ պարզապես դարձել են վարչապետի անձի պահապան հրեշտակները ճակերտների մեջ, և դրանք Հայաստանի Հանրապետությանը չեն ծառայում ՀՀ քաղաքացիներին, և իմ գործընկերոջ պաշտպանյալին չներկայացնելը, դա ցույց է տալիս, որ մեր երկրում այլևս ոստիկանությունը ներերություն է ոչ եթերային բարի համար թքածունի մարդու իրավունքների վրա, և հասարակությունը իրավունք ունի ինքը իրեն պաշտպանելու, իր ազատությունները ու իրավունքները պաշտպանելու առումով համապատասխան վերաբերմունք ցուցաբերի ոստիկանի նկատմամբ։